դաջվեց իմ սրտի տախտակների վրա ու մնաց մինչև այսօր։ Բայց ես ոչ գրող եմ, ոչ էլ բանաստեղծ, այլ գրիչ միայն, որի գրելու կարողությունը վերից է գալիս Աստծո գահից։ Ես ոչ գրող եմ, ոչ էլ բանաստեղծ։ Խնդրեմ։ Կա քո կյանքի մեջ մեկը այնպիսի, որ քեզ իր կյանքից ավելին սիրի։ Քեզ համար խաչը ելնի, քեզ համար արցունք թափի, քեզ համար խոցվի ու լա, քեզ համար աղքատանա։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսի, ունես մեկին։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ ուղիղ նայի քո աչքերի մեջ եւ ինչ էլ անես, սիրի քեզ անվերջ։ Ցուրտ տունդ մտնի ու քեզ ջերմացնի։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսին, ունես մեկին։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ քեզ սիրի առանց ցավի։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ քեզ տիրի առանց շահի, ունես մեկին, անունն ասա։ Կա քո կյանքի մեջ մեկ այնպիսին, որ ամեն օր քեզ ընծա բերի եւ վրան գրված խոսքերը կյանքի։ Հայրս աշխարհին ընծայեց ինձի, որ կյանք ունենաք եւ ալ ավելին։ Կա քո կյանքի մեջ մեկ այդպիսին, ունես մեկին, անունն ասա, փառքերը բոլոր Քրիստոս Հիսուսին, նա է այդպիսին։